Waktunun harbiler önemlisi. Bilber. Sireli Ali Mertesi. İlhan-ı Cami. Önce canlı. Bahar abone için bura. Kansunan ve yedirip stersat ilan. Kansunan ve yedirip stersat ilan. Önce bura. Բանակի զինված ուժերի սպաների մասնավորապես շտաբի պետի նկատմամբ, որպեսզի հասնեն հրաժարականը։ Օգնել ժողովուրդը բանակի։ Օգնել Բանակի կողքին է, մեր բանակի կողքին է, մեր բանակի կողքին է, սիրելի հայրենակիցներ։ Այս իրավիճակում շատ կարևոր է Հայաստանի հայրապետության նախագահ աշխատանքից ազատված։ Անհրաժեշտ է, որպեսզի հայրապետության նախագահը օրենքի շրջանակներում ներկայացնի առարկություն, քանի որ դա հակասահմանադրական է և ներկայացնի սահմանադրական դատարան։ Այս պահի մեր բոլորի գլխավոր պահանջը պետք է լինի դա, որպեսզի Հայաստանի Հանրապետության նախագահը չտրվի վարչապետի շանտաժների և չգնա այդ փայլին։ Շատ հստակ ձևակերպի իր առարկությունը և հաստատուրտ է ուղարկի սահմանադրական դատարանը։ Համաձայն եք այդ պահանջով դիմենք Հանրապետության նախագահին։ Շատ լավ։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, առաջարկում ենք երկով շարժվել դեպի նախագահի նստավայր, մեր պահանջը ներկայացնելու, պահանջելու հանդիպում, որպեսզի մեր այդ պահանջը դառնա իրականություն։ Մենք նախագահից ընդհանուր պահանջում ենք իբրև սահմանադրության երաշխավոր մեր երկրի Բլու այդ տանկել է արերակիստը, բոլոր նրան տանընթատ մոտենում ենք, հարցնում ենք, մեր ներկայությամբ ինչով ենք օգնում, մենք եք դիմել գործողություններին, այս բոլոր հայրերը շատ հստակ գործողություն են։
kangasai dana di toki tak saragi hetenawata tak batu pas penulis ais hariki heras mana ais harapaya kita telah terlalu hayas tani harap itu sangat harap tak orang kater di kalau hayas tanu miskali cumi destaya gay tip tangge Nai biasi hasilnya hafta lagi. Aras Nikol Haryasta. Aras Nikol Haryasta. Aras. Inasah bukan kerja sahaja istana.